Ինչ քան եք փող ծախսել։ Բա այս մեր իշխանության մասին ինչ ասես ասել եք, ինչ ասես։ Էլ դա հիմա կանանց պաշտպանության շարժում ա սկսվել։ Այս խմբակցության եւ ոչ միայն խմբակցության անդամ կանանց հասցեին ինչ ասես ասել են, ինչ ասես ամենավերջին բարերը, ամենավերջին բարերը։ Հետո եկել են ասում են, բա կանանց բանը չեք պաշտպանում։ Ասում են նոյեմբերի 9-ի հայտարարությունից ոչ մեկ տեղյակ չի լինի։ Էլի նույն բաներն են կրկնում։ Նոյեմբերի 9-ի հայտարարությունից շատերն են տեղյակ։ Այո, շատերը տեղյակ չեն եղել եւ շատերն են տեղյակ եղել։ Եվ ես ուզում եմ ձեզ ասել, որ ես այո, այդ օրը կայացրել եմ որոշում եւ ինձ վրա են վերցրել պատասխանատվություն։ Եվ ինձ համար ամենամեծ շոկը նախընտրական քարոզարշավի ժամանակ Էներ, երբ որ մարդիկ հիմնականում կանայք իհարկե, քարոզարշավի ժամանակ մոտենում էին ինձ եւ շնորհակալություն էին հայտնում, որ ես այդ թուղթը ստորագրել եմ։ Ես հասկանում եմ այդ թուղթը ինչա։ Այո, եւ գործընկերներ կան, որ ներկա եմ, ասել եմ, ես չեմ հարցնում ոչ մեկիդ կարծիքը, ես այս որոշումը կայացնում եմ եւ իմ վրա եմ վերցնում այդ որոշման ամբողջ պատասխանատվությունը։ Որտեվ գալիս է պահեր, որ եվ պետք է կայացնել որոշում։ Եվ պետք է կայացնել միանձնյա որոշում, այդ թվում ուրիշներին այդ որոշման պատասխանատվությունից պաշտպանելու համար։ Ես ինձ վրա եմ վերցրել ամբողջ պատասխանատվությունը եւ վերցրում եմ։ Հաջորդը, էլի ասում են հոկտեմբերի 9-ին զինադադարի հնարավորություն եւ այլն։ Էլի ասում է ոչ մեկ, հա՞։ Ահա, ներողություն, հոկտեմբերի 19-ին, ասում եմ, ոչ մեկ տեղյակ չի եղել։ Այդ օրը ազգային անվտանգության խորհրդի նիստը տեղի ունեցել, այդ օրը այդ թվում իրենց այստեղ նստած մարդիկ ներկա են եղել, ես իրենց հրավիրել եմ, ասել եմ, այն ժամանակ եմ ասել եմ, ես այսպիսի որոշում եմ կայացրել, ես չեմ հրավիրել ձեզ, որպեսզի դուք ինձ հետ կիսեք պատասխանատվությունը, ես ձեզ հրավիրել եմ, որպեսզի դուք տեղյակ լինեք, որ ես այդպիսի որոշում եմ կայացրել։ Բայց չի կայացել դա, ինչու էլի նույն պատճառով, որովհետև այն եղած պայմաններին ավելացել են հավելյալ պայմաններ։ Եվ դա կարող եմ ես ապացուցել, ուղղակի այն նյութը, որը ապացուցմանը, դա քննիչ հանձնաժողով կլինի, այդ նյութերը լրիվ կտրամադրենք, այդ նյութերը լրիվ կուսումնասիրվի։ Եվ իզուրը այդ ամեն ինչը նորից դրվում շրջանառության մեջ։ Հաջորդը, այստեղ քննարկման առարկա է դարձել, ինչքան հասկացա իմ հրապարակած մեր նահատակների զոհվածների թիվը։ Ես տեղյակ եմ, որ գլխավոր շտաբի պետի տեղակալը խմբակցությունների հետ հանդիպումներում այլ թիվա ներկայացրել։ Ախ, ես ուզում եմ ասել, որ շատ ցավալի է թեման, բայց ես ձեր ուշադրությունն եմ հրավիրում այն փաստի վրա, որ մենք որևէ թիվ թաքցնելու միտում չենք կարող ունենալ, որովհետև եթե մենք ասում ենք, հասկանալով, որ պետք է ասենք, օրինակ 3777, այսօր իմ նախորդ ասած թվից փոփոխություն կա, որովհետև այս ընթացքում դնաթնույնականացումներ են եղել, եւ անտրամաբանական կլինի, որ մենք այս թիվը ասում ենք եւ չենք ասում, թաքցնում ենք 3800 ինչ-որ թիվ, բայց այնուամենայնիվ գլխավոր շտաբի պետի տեղակալը, եթե այլ թիվը ասել, պարոն Կարապետյան, թող գա ինձ զեկուցի գրավոր իր ասած թիվը եւ հիմնավորի, այնուամենայնիվ ես կարծում եմ, որ պետքա հասկանանք ինչն է, բայց էլի ուզում եմ ասել, որ այս պայի դրությամբ մենք ունենք 3777, ես հրապարակում եմ այն թվերը, որոնք հաստատված են մահվան վկայականներով, այսինքն մահվան վկայականով հաստատված թիվը 3702 զինվորական, 75 քաղաքացիական,
գտնվելու վայրը անհայտ համարվող անձանց թիվը 243. Սա է մեր իրադրությունը և ցավալի իրադրությունը, բայց սրանք են արձանագրումները։ Հաջորդ հարցը, որին ուզում եմ անդրադառնալ, հետևյալն է, շատ խոսվեց նրա մասին, որ մենք անդադ կոչ ենք անում, որ այլընտրանքային խափանման միջոցներ կիրառվեն, բայց չեն կիրառվում, պարոն Վարդանյանն այդ հարցին ինստիտուցիոնալ մասով շատ լավ անդրադարձավ, բայց ես ուզում եմ բոլորիս տեղյակ պահել, որ այսօր Հայաստանի Հանրապետության պատմության մեջ Հայաստանի քրեակատարական հիմնարկներում ամենաքիչ թվով կալանավորված անձը կա։ Այսինքն, երբեք Հայաստանի պատմության մեջ այսքան քիչ մարդու նկատմամբ կալանքը որպես խափանման միջոց չի ընտրվել, որքան հիմա։ Հաջորդ ուղղությունը։ Տեսեք, խոսքագնում մտահոգություններ են հայտնվում ժամկետային զինվորական ծառայությունը կառուցվածքը փոխելու մեր մտադրությունների մասին։ Բայց չի ասվում մի պարզ բան, որ 2018 թվականի դրությամբ արդեն մեր բանակի պայմանագրայինները ըստ էության եղել են բանակի կեսը։ Բանակի հանձնակազմի կեսը եղել է պայմանագրային։ Եվ այդ եղել է շատ լուրջ պրոբլեմ։ Մենք պայմանագրային ասելով էլի եմ կրկնում, ասել ենք տաքսու վարորդ, հովիվ, պատշար, մենք քեզ տալիս ենք ավտոմատ և սրանից հետո դու ամսվա մեջ 14 օր կլինես զինվոր։ Եվ ես համակարգը պրոբլեմ առաջացրել։ Եվ մենք ասում ենք, այս համակարգը պետք է փոխել այնպես, որ պայմանագրային զինծառայողի, պրոֆեսիոնալ զինծառայողի աշխատավարձը բարձրանա այնքան, որ ինքը 24 ժամ ամբողջ շաբաթ, ամբողջ տարի լինի զինվոր ծառայության մեջ և զբաղված լինի իր մարտական պատրաստականության բարձրացմամբ։ Հիմա բնականաբար հարց կհնչի, բա 3 տարվա մեջ ինչու այդ ամենը չեք արել։ Մենք այդ գործընթացը վաղուց ենք սկսել, 2019 թվականին ենք սկսել այդ գործընթացը, ուզում եմ մեր բոլորի ուշադրությունը հրավիրել այն փաստի վրա, որ այդ գաղտնիության էլեմենտ պարունակող գործողություններ են, հոմենք ամեն ինչը չպտի հրապարակենք։ Իմիջայլոց այդ հաջորդ մեր պրոբլեմն է, որովհետև լրատվական դաշտից մենք չենք էլ նկատում, օրինակ Ադրբեջանում բանակի հետ կապված ցանկացած ինֆորմացիա գաղտնիացված է։ Միջադեպերի մասին, զոհերի մասին, վիրավորների մասին, ամբողջը գաղտնիացված է։ Մեր մոտ այդպես չի և չեմ էլ կարծում, թե պետք է, որ այդպես լինի։ Բայց ես ուզում եմ, որ մեր հանրությունը գնահատելիս այս փաստը հաշվի առնի։ Հաջորդ խնդիրը մեզ ասում են, մեղադրում են սև սպիտակի բաժանելու մեջ։ Եվ ես ուզում եմ ասեմ, նախկին 10 տարում փոխվարչապետի պաշտոնը զբաղեցրած պարոն Գևորքյանը այստեղից հրապարակում թվեր, որ օրինակ Հայաստանում կրթական աղքատությունը կազմում է 31% և Հայաստանում ըստ 2019 թվականի զեկուցագրի հետազոտության Հայաստանում մինչև 10 տարեկան դպրոցական տարիքի երեխաների 35%-ը չի տիրապետում ընթերցանության կանոններին։ Հայաստանում կրսեր դպրոցական տարիքի երեխաների 7%-ը չի ընդունվում դպրոց, այդ երեխաները դպրոցական կրթություն չեն ստանում։ Հայաստանում աշակերտների լայնամասշտաբ հետազոտության գնահատումները ցույց են տալիս, որ 30%-ը տարական դպրոցից հետո չի ստանում միջնակարգ կրթություն։ Սա 2019 թվականի հետազոտությունը։ Եվ Հայաստան խմբակցության պատգամավորը, որը չգինեմ է անհիշելի ժամանակներից եղել է փոխվարչապետ, ամենաբարձր, այստեղից այդ հրապարակում է մեզ էլ ասում է, դուք բաժանում եք սև սպիտակների, դուք եք էս ինչը, սև սպիտակի բաժանելը սա է։ Երբ որ դուք ձեր երեխեքը Լոնդոններում չգիտեմ որտեղ կրթություններ եք ստացել, իսկ այն մարդիկ, որոնք դու կամպիոններից 1000 ներողություն ժեղ էիք անվանում, այդ մարդիկ դպրոց գնալու հնարավորություն չեն ունեցել, որտեղ սև են եղել, իսկ դուք սպիտակ։ Հիմա իրանք մեզ եկել են ասում են, դուք սև սպիտակի եք բաժանում։
Եթե նույնիսկ մենք սև սպիտակի բաժանում ենք, մենք ուրիշ բան ենք ասում։ Ասում ենք չհամարձակվեք, այս մարդկանց վերաբերվեք որպես սևերի։